Ստանում ենք լավ սովոր, լինել ազնի ու խելացի, բարձր պահենք պատիվը մեր դպրոցի ու նրա տված լույս թևերով ճաղրենք հեռու մոլորակները հորիզոնի։ 6 տարեկան Աննան սեպտեմբերի 1-ին առաջին անգամ դպրոց գնաց։ Ասում է, եւ դասվարին եւ համադասանցիներին շատ է հավանել։ Մեծ ոգևորությամբ է սպասել սեպտեմբերի 1-ին։ Վստահ է, դպրոցն ավելի շատ է սիրելու, քան մանկապարտեզը։ Սիրելի առարկան էլ մաթեմատիկան է լինելու։ Մաթեմատիկայի քիչքին տվել, դպրոցական սումկայ են տվել, նորից են տալու։ Աննան սովորելու է Գնդեվազի միջնակարգ դպրոցում։ Դպրոցի միակ առաջին դասանը բաղկացած է 13 աշակերտից։ Սա բավական գոհացնող ցուցանիշ է, քանի որ նախորդ տարի դպրոցը 4 առաջին դասանցի է ունեցել։ Վայոց ձորի ամենամեծ դպրոցում, Ջերմուկի կրթահամալիրում, աշակերտների թիվը նույնպես չի նվազել։ Այս տարի առաջին դասան ընդունվել է 30 աշակերտ։ Դպրոցների տնօրեններն այս ցուցանիշը մեծապես կապում են ստեղծված նոր աշխատատեղերի հետ։ Գյուղում կամ որոշակի բարեկեցիկ հարմարություններ բավարար ապրելու համար եւ կապված ոսկուհանքի հետ, ամուսարի հետ կբացվում են նաեւ աշխատատեղեր եւ մարդիկ գերադասում են ավելի լավ աշխատել տանը, հայրենի տանը, քան գնալ, ասենք, Ռուսաստան կամ այլ երկիր։ Ազնակազմը դեռ չի եկել, չի տեղավորվել, չի աշխատել։ Բնականաբար, որ դա տեղավորվեն, գուցե եւ աշակերտի թվի ավելացում լինի դպրոցներում։ Մեծ թվով աշխատողների ընդունելություն ունեն։ Ինչքան էլ համալրումը դրսով կատարվի, միևնույն է, ներսի անձնակազմը աշխատանք կունենա։ Ամուլ Սարի ոսկու հանքավայրում մեկնարկել է շինարարության փուլը։ Ոսկու արտադրությունը սկսվելու է 2 տարուց։ Հաշվի առնելով, որ շինարարությունը զուգահեռ հարակից համայնքներում տնտեսական ակտիվությունը կբերի երթևեկության ակտիվացմանը, Լիդիան Արմենիա ընկերությունը Ամուլ Սարի շրջակա համայնքներում իրականացնում է երթևեկության անվտանգության ուղված միջոցառումներ։ Մասնավորապես քաղաքի մուտքի մոտ եւ դպրոցի մոտ անսարք լուսացույցները փոխանվել են թվային եւ թարթիչ լուսացույցներով։ Տեղադրվել են նաեւ երթևեկության նշաններ։ Լիդիան Արմենիա ընկերության համար առողջությունն ու անվտանգությունը ամենակարևոր խնդիրներից մեկն է։ Ամուր Սարի ծրագրում աշխատակիցները բոլորը գիտեն, ինչ խիստ են մեր անվտանգության պահանջները։ Այսօր մենք փորձում ենք ներդնել անվտանգության չափանիշները նաև մեր առօրյա կյանքում։ Սեպտեմբերի 1-ից 2-ը Լիդիան Արմենիայի եւ Հայաստանում Լիտվայի Հանրապետության դեսպանության համատեղ միջոցառման ընթացքում անվտանգության անդրադարձիչներով կահավորված դպրոցական պայուսակներ տրամադրվեցին Ջերմուկի, Կեչուտի եւ Գնդեվազի դպրոցների։ Մենք այս ակցիան սկսեցինք իրականացնել դպրոցներում, մանկապարտեզներում, որպեսզի երեխաները հասկանան եւ բացատրեն իրենց քույրերին ու եղբայրներին, թե որքան կարեւոր է ճանապարհային անվտանգությունը։ Ես շատ ուրախ եմ, որ Լիդիան Արմենիա ընկերությունը գտավ եւ հավատաց մեզ։ Միջոցառման ընթացքում Լիտվայի ճանապարհային վարչության փորձագետներն աշակերտների համար անցկացեցին ճանապարհային անվտանգության դասընթացներ։ Անահիտ Հովանեսյան, Աշոտ Խաչատրյան, Երկինայ Սորի համար։